Սկսեք հիմա գերիների մասով, մենք գիտենք կարծեմ պարոն Զաքարյանը երևի թե շատ ավելի մանրամասն տեղեկատվություն կտրամադրի, մենք հասարակական կազմակերպություններս վիդեոներով, որտեղ տեսնում ենք, թե ադրբեջանական կողմ ինչպիսի սադիստաբար, ցինիկաբար տարածում է խոշտանգված և նաև գերեվարված տղաների վիդեոները։ Կարողացել ենք նույնականացնել ընդամենը 20 հոգու, բայց վստահաբար գերեվարված տղաների թիվը ավելի մեծ է։ Նորից դիմում եմ միջազգային կառույցներին, դիմում եմ Եվրոպական պարլամենտի պատգամավորներին և շնորհակալությունս իրենց մի քանի օր առաջ Եվրոպական պարլամենտում Հայաստանի Միլի Մեջլիսից ուրեմն ավելի հայանպաստ ելույթներ ունենալու համար։ Ես չլսեցի Հայաստանի խորհրդարանում ռեխը բացած որևէ ստահակ ուսապարկ չխոսեց խոշտանգումներից, որևէ ստահակ չդիմեց միջազգային կառույցներին, որովհետև դա իրենց համատեղ սցենարն է, հասկանում եք, դա իրենց համատեղ սցենարն է։ Հա, վերադառնանք հիմա, որ սկսել եք կներեք տշել Ռուսաստանին առաջի դեմքերով և հրահրում եք ինչ-որ իդիոտների հակառուսական միտինգներ, այո, ես ինքս Ռուսաստանին բազմաթիվ հարցեր ունեմ վերջի 2 ամսվա իրենց շատ կասկածելի և շատ խնդրահարույց պահվածքի համար։ Եթե այս մարդը խոստացել է պիտի անի, այո, ես էլ որ պարսիկներն ու ռուսները հազիվ կարողանում են պահել, ի՞նչ կասկածներ ունեն։ Բայց Ռուսաստանը, այո, այս մարդը խոստացել է վերջին պահին հազիվ կարողանում։ Բայց հիմա որ այս դեպիլը դեղ ամեն ինչ ասել է, այո, էսի տալիս եմ, էսի տալիս եմ։ Բայց հիմա որ, այո, Ռուսաստանը, ես ինձ օրինակ դուր չեկավ Զատուլինի հայտարարությունը, ինքը կների իմ լավ բարեկամ, որ ասում է, որ դե Ադրբեջանի հետևում կանգնած է Թուրքիան, ճիշտ հասկացեք, այսօր Ռուսաստանը չի կարող ուրեմն Թուրքիայի հետ լուրջ արճակատում ունենալ, չէ, կարող է, կարող է, որտեղ այստեղ նաև Ռուսաստանի կենսական շահերն են, բայց այսօր մեր միակ ռազմավարական դաշնակցին դեմ, հա, վաղը, որ դուք հասկանում եք, լավ, դուք, ես գիտեմ էլի, որ ասել եմ իդիոտ եք, բայց այդքան, հա, դուք հասկանում եք, որ վաղը պրիմիտիվ բան եմ մեջտում, 3 միլիոն մեր հայրենակիցներ ապրում են Ռուսաստանում, մի մասը Ռուսաստանի քաղաքացիների, մի մասը արտագնա աշխատանքի են գնացել, նրանց տրանսֆերներով դուք կարողանում եք այստեղ ապրել, որ դրոշակը խփել եք ձեր դոշին, դուրս եք եկել, ասում եք վտարել Ռուսաստանին Հայաստանից։ Արամ Սարգսյան, Ռուբեն Հախվերդյան, այո, հա, հա, Ռուբեն Հախվերդյանը չգիտեմ ինչի Ուկրաինայի դրոշով էր գնացել, հա, ով Արման Բաբաշյանը, հա, Ռուբեն Հախվերդյանը գնացել էր Ուկրաինա, երևի ասում է հապկից դուրսավ մտնենք Ուկրաինա, ես տենց հասկացա, իմ տպավորությունը տենց էր։ Հիմա դուք հասկանում եք, հասարակ քաղաքացիները մեզ լսում, դուք պատկերացնում եք, հիմա մենք 1000 խորանարդ մետր գազը Ռուսաստանը մեզ վաճառում է $162, դուք պատկերացնում եք, այդ ոչ, մեկ որոշ եք, ընտրություն կատարեք, տարբերակ կա գնել $1000 1000 խորանարդ մետրը, կամ ինչպես Եվրոպական միության երկրներն են գնում $1500-$2000, քո ծորենի գերակշիռ մասը, որտեղ Նիկոլա Արցախյան հատվածը, որտեղ հացահատիկ էր աճում, հանձնեց Ալիևին, այո, մենք ներկրում ենք հացը, շատ չեմ ասում եմ, միսուտեք, չգիտեմ, ինչ ասեմ, սնիկերս ուտեք, հաց, ձետ, կարակ, առաջին անհրաժեշտության ապրանքները լարսով ստանում եք Ռուսաստանից, այդ որ մի հատ հակառուսական վիզգ եք բարձացրել, հասկանում եք, այսօր Գերմանիայում որոշում է ընդունված, որ նոյեմբերի 1-ից բոլոր այն կառույցները, ովքեր 19 աստիճան ցելսուսից ավել կբարձրացնեն ջերմաստիճանը, նրանք կտուգանվեն, երրորդ անգամ կկալանավորվեն և կդատեն։ Հիմա ես սառնարաններ, այո, բասեինները չի պիտի, լողավազանները չեն տակացվում, նոյեմբերի 1-ից մտցվելու է հովարային անջատման ռեժիմ Եվրոպական միության լոկոմոտիվ երկրներում, որոնց մի գրադարանի բյուջեն, մի գրադարանի, գիտեմ, Սորբոնի գրադարանի բյուջեն Ֆրանսիայի, Հայաստանի պետական բյուջեից ավել է, որ պատերազմ եք հայտարարել Ռուսաստանին, դուք հասկանում եք, որ դրա հետևանքները Նիկոլի Շայկան չի քաղելու, Նիկոլի Շայկան գրին քարտեր ունի, արդեն Ամերիկան թեթևացրել է, նրանք գնալու են Եվրոպա, տարբեր օլիգարխների վզին դրել են, կներեք այդ կոպիտ բարի համար, որ Նիկոլի ուսապարկերից շատերին, ավելի կարկառուն ուսապարկերին Եվրոպաներում տներ գնեն, ըստ Նիկոլի տերմինալոգիան օգտագործեմ,
la havasti ahpiurneri nrak phaknelu en duk ek mnalu energetik chknajami arach duk ek mnalu sovi arach vorov hetev hima nrank zes dertum en es hakarusakanutyana vortev nikola khchchvel e duk hatsi varreliki bani masne ek khosum sovorakan bani tsegaspanvelu asikam ayo chnchvelu ayo ha haskanum e ha yes kani vor shat martka vor ira hamar karevor hatsna asma im stamoxa likhlni Artsakh qtak, Syunik qtak, Zangezur qtak, Yerevan qtak, ayo, batsartsak hima asumem, nav mtatsuma Stamoxov, Stamoxa ch'rralu ya Sovits, Luis ches unenalu, Athares varrelu, haskanum es, vorov hetev ais ishkhanutyune hima el ira tarber gortsakalakan tsantserov hakarusakanutyune kharozum, gone dzer Stamoxi masin mtatselov, gone dzer sarnarani kam dzer noratsin erekhum vor karoganak voch te yes chigitem ինչ ասեմ սպիրտի չոր սպիրտի վրա տակածված գոլացված ջրով լողացնեք այլ ջրով մի ենթարկվեք այս պրովոկացիաներին որ պահին ռուսաստանը ոդքը քաշեց ամիջապես իդեպ մի հա ցիտատ բերեմ Թուրքիայի կարող եք բացել կարդալով տարաճանաչը դրա անգլերեն տարբերակներ կա Թուրքիայի ազգային անվտանգության ռազմավարությունից որը 92 թվականին է մշակվել առ այս պահ այդ դրույթը պահպանված է ասված է մեզ պետք է ընդհանրապես 14 ժամ Հայաստանը գրավելու համար ամբողջապես Հայաստանը 14 րոպե այո հա Երևանն էլ 14 րոպե ինչպես մի քան ասեց Բադալյան 14 ժամ մի քանի ժամ գրված է իրենց ռազմավարության ծրագրում թուրքն էլ 45,000-անոց ՆԱՏՕ-ի իր մեծությամբ երկրորդ ամենախոշոր բանակը Թուրքիայի բանակի 45,000 զորքը Նախճվանի սահմանին կանգնածա սպասումա հարմար պահի Հասկանում եք, մի ենթարկվեք այս պրովոկացիան